Շրի Լանկայում բողոքի նոր ալիքի հասուն անում բնակիչները չեն ընդունում, որ կարող է երկրին նոր նախագահ լինել երկրի նախկին վարչապետը։ Շրի Լանկայի քաղաքացիները պնդում են, որ Ռանիլ Վիկրեմսինգհենը նախկին նախագահ Ռաջապաքսայի մտերիմն է նրա գաղափարակիցը։ Ինչպես հիշում եք, տնտեսական ճգնաժամի պատճառով երկրում սկսված բողոքի զանգվածային ցույցերից հետո Շրի Լանկայի նախագահը հեռացավ երկրից նախ Մալդիվներ, այնուհետև Սինգապուր գնաց, որտեղից էլ իր հրաժարականի մասին հայտնեց։ Փորձագետների խոսքով 1948-ից հետո սա Շրի Լանկայում սկսված տնտեսական ամենասուր ճգնաժամն է։